Двох чуйн. Жак Ив Кусто по оци врем. Ануна дурес шата еке. Драмар хенц азар жамана калум, галисем ес по оци. Стегмеат лав. Сирайц екац, мер хайренакиц нерич. Մեկի մոտ եմ եկել, գնանք մի քիչ, հետո տենանք ինչ կանենք, ապրիլի 26-ն, 4:30, 27 աստիճան, Ակացիայի հոտը լսում եք, այնտեղ են թումբի հետևը, Վարդավարի այգինը մեզ անհասանելի, որտեղ ես ճաղերից ոչ մի անցք չկա, որ մեր թափանցեն են կողմ, գնացինք, հելը որ ինձ են գազա լծակայանն ա պետք, ես փողոցով ենքան շատ մեքենա է գնում անսպասելի, տեսեք ինչ լավ եմ, մեծ ակացեն, մի հատ էլ ստեղ փոքրն ա թողել, որ ես կարանամ մոտիկից բուրմունքը ըմբոշխեմ, ես ոնց էր կենթանիները, չէ, զոոպարկում, վանդակի հետևից տխուր նայում են մեր վրա, ես ծառը ինչքան ա շատացել, թե միշտ սենց ա եղել, չեմ անում, ուր գնում եմ, հանդիպում եմ պաստորեն, ես էլ փոքր ակացիաները, ես էլ մեծ խողովակը, ստեղ էլ առանձնատուն են սարքում, հայ ժողովուրդը, այդեղ ինչ-որ մի բան սարքել են, ոնց որ չէ, մի հատ էլ ստեղ, դենանք Իվ Կուստոյի մոտ կանի առանձնատունքը, արդեն տերևները ստեղ նայեք շատ ավելի, դե ես շրջանը անհամեմատ տաքա, երեկվա մեր տեղից, ծիծեռնակաբերդից, այո, շատ են, ստեղ ինչ-որ կասկածելի արահետա, լավա մի տեղ բացա, երտեղ գազա լծակայան կարան կենկոմից է գնանք, ես ծակից ես ունց եմ անցնելու, հա, ծրել են, պլել են, բայց երևի երեխեք են դեղից կարան անցնեմ, ես որ չէ, ընդեղ ինչ-որ բետոնի էլեմենտներ են թափում, առաջվա, որ ասում էինք, ժեբեկա, այդ տիպի ինչ-որ բանա, ես էլ կաղնի է, ես բնության հրաշքին ծանոթ եք իհարկե, ստեղ ընդեղ ասվալտը ծակելա, ինչ-որ տենց հատված է, այդ է, այս են ծրաշկներ կարանում, ներպությունը ու ուշադրությունը, Սասունցի Դավիթ փողոցը, ընդեղ կայարանը, սա էլ քաղաքապետարանը,
Երևանի ամենք սարի թաղը ստեղել ես աղանդավոր գազա լցակայանը ես էլ մուտքը Վարդավարի այգի ես էլ հասանք լիճը Այնտեղ բայդարկ է կներևում, հան, նավակներ, լավ մեկից տնաստենք, այս վազողները մենակ ռուսներ են, հան, հայրել են ալնում, ու իմա մի հարի գարսա վազում այդ այդ ու մի վետրու ճաշա, Եթե դա չուտ է։ Հա։ Այդը դրանով են տարբերվում, հա։ Հենա նիարենը չեն գավազել։ Իրաց բոգի վրա չեն գավազել։ Ստեղ Սարի թաղցի մի մարդ հանդիպեցի, զրուցեցինք, ասում ա շատ ա փոխվել, անվտանգ տեղ ա դարել, Առաջ ասում ես տեղսկի տղաները մենակ չէին մանգալի, որ մնաց աղջիկների հետ, լողանալուց ասում ա շորեր էին հաճախ գողանում, կռիվներ էր անընդհատելնում, Սավիճան ողջույն, ինքն էլ էր Սարի թաղից, ասում ա այդ կոմից էինք իջնում, մեկ էլ ինչ-որ են կոմերը ասեց, ճանապարհ կար իջնում էինք, դե լուլույի ասաց զարիվար զարիվեր էր, բայց դե ասեց Սարի թաղի ապրող մարդը տենց բաներից չի վախենում. Առավոտները ասեց շատ մեծ քանակի ժողովուրդը վազում, էլ շներով, էլ ճեկատուներ չկային. Ասեց հիմա անհամեմատ անվտանգա, շատ անվտանգա, երեկոյան մինչև ուշ, երկուսը, իրեքը, նույնիսկ աղջիկներ են մենակ մանգալի, ասում, ոչ մի, մի խոսքով քաղաքը ասեց շատ ա փոխվել այդ տեսակետից, ճիշտ ա հիմա էլ ուրիշ վատ բաներ կան, Այդ սրճարանները ոնց եմ անում, որտեղ էլ չխորացա ինչ նկատի ուներ, բայց ստեղից շատ գոհեր ինքը։ Ոբշեմ ցենտր տեղ ա դառը ժողովուրդ։ Ասեց պարետային ծառայությունն ա շատ լավ աշխատում, միշտ հետևում են, Ահա, ես էլ քաչ ծանոթ, մի քիչ առաջ ընդեղ էինք, հա, սկսեցին աշխատել, հա, հեղա, գործանող չկար. Ահա, ստեղից շատ ընտիր ձևի դուրս կգանք, ժակի վկուստը մոտ. Ահա, հայտնվեցի ազատամարտիկների փողոցի վրա, ստեղ Վարսավիրանոց, որը հիմա մեր մոտ կոչվում ա գեղեցկության սրա, բյութի սալոն, Վարսավիրանոց խոսկը անհարմար խոսկը դարը, ամոթը ասել, հա? Եմ մի հատ մի ռոպե գնանք
Երևանի մոլա կոչվում, հա։ Մի հատ այդտեղ մի վայրկյանով մտնեմ։ Գեղեցկության սրա շարմ միացնց փղիկ կոշիկների մեջ Այստեղ շատ են գեղեցը, անջատ են, ովր անպայման ուզումա, անդեղ խպեք Երևանի մոլ, մի հինգատ կգա Երևանի։ Գնացինք դուսեկա Երևանի Բողոտա Են դիմացի ինչ էր չեմ իշում Բերգ ինչ-որ հա գրածա։ Ես կողմ էլ սենց, ենք տարս կողմ ենք գնում, այսենց։ Ազոտամարդիկներ, բայց մի հատ խաչմերը կբաչնայինք, Երևանի ազատամարդիկներ, որեթամ իմ անունով անեմ, կուլա տվել, չի ասկում ապարը։ Գնացինք Այստեղից ես մտա Նախկին Դիմիտրով Դեղոնց եկանք Մենցել հետ գնանք Երևանի պողոտա, ազատամարդիկներ, Հասանք են դպրոցը որ գար ստեղ հիշում եք աչի վրա
Ու գնանք այսօրվա մեր սեր Ժակ և Կուստո փողոց, նա պաստորան այս բենզան լցակահանի մեջով էլ կարայի գնայի, հա, ահա, շուտ վանից չենք եղել Ժակ և Կուստո փողոց. Հասանք Նարդոս, 8:15 պակաս. Ոյ, Սարի թաղան պակասը, դեմ դիմաց, ձախի վրա մի վաղթ խնկալի կար ասել եմ, ու Վարդանանցի հետ Խաչմերուկ. Այստեղից Նարդոս փողոցը դառնում է Չարենց, եթե ճիշտ եմ հասկացել ցուցանակները. Չարենց փողոց, համասարանն է ձախից, ԶԱՆՅՈՏ աստիճանը, այդ ազատամարտիկների վրա մի հատ հիստերիկ ապցեկա էր, գրած էր 43 աստիճան, ձախից ներողություն, աջից անատոմիկուննա, ու դեպի Աբովյանի հետ Խաչմերուկ. Ափսոս, ստեղից Աբովյան չի կարելի թեքվել. Գորյուն փողոց, մինչև հետ էլ էր Գորյուն, չասեցի. Չարենցը դարավ Գորյուն, էլի։ Դե Աբովյան չի կարելի, մենք էլ Տերյանով կթեքվենք, չէ՞։ Այդ չեմ հիշում, Տերյանից Իսահակյան կարելի է ձախ թեքվել, թե չէ։ Հեսա կպարզենք։ Այո, կարելի է, եկեք ձախ թեքվենք, քանի որ կարելի է։ Եկվենք Իսահակյան, հիմա Արմենարի ուստեղ տեղ կտի կանգնելու, մեզ խեր ներկատներ դրել, կանգնեցի Ֆլորայի այգին, երիտասարդական մետրոն, այն օրը հիշում եք, տենց էլ Ծիրանին չհասանք, ռեստորանը տենայինք ինչ են արել, հիմա մի հատ գնանք նայենք, Արտուր ջան, Գոհար ջան, ձեր ընկերոջ հետ շատ հավեսով զրուցեցինք, հետո ասեց կներեք մի րոպե, հաճախորդներ էին եկել, ողջույն, Արտուրին բան ունեք ասելու, եթե ունեք կարական, հեսակա ես իրան կասեմ, հաճատեմ մենք մեր քաղցր հետաքիր զրույցը շարունակենք, Արտուր ջան ընկերդ 15 րոպե ինձանից խլեց, չնայած ոչ թե խլեց, այլ ճիշտ կլինի ասեմ պարգևեց, շատ հետաքիր զրույց էր, հա, չմոռանանք Անդրանիկի օբյեկտը, մի հատ գնանք նայենք, Հայ ժողովուրդը մետրոյից դուրս է գալի,
Այսօր արդեն ասեց երեք աղբի քաղաքն է։ Դավիթը մնաց ընդեղ։ Եկեք ես խալս ուղեմ, ոչ թե աղբի քաղաք, այլ աղբամանների։ Իմիջալը ծաղակին աղբեր մոտս կուտակվեք, գրպաններում և այլն հարմար էր, լրիվ դատարկեցի ամբողջը, ասեմ լավ մտնեց, այս այմ աստեղ էլ կր աղբաման։ Մի արատը շատ կեղտոտա, հիմա պիտի պաղպաղակ ուտես, ինչ ես ախ, ինչ ես ախ, ուտես մնաց։ Այս երջանեք երեխեք են, ասեց հիմա պետք է պաղպաղակ ուտես, իրակ կեղտոտ էր տնաց։ Չէ, զարմանալի է, բայց կեղտոտ չէր։ Հա, մութ հալրիվ, այս մասերը մաքրել են, բոլորը վերացրել են, ստեղ Անդրանիկի խոհանոցն էր, այս մի օբյեկտ է մնացել է, նա, այս մի անգամ ասել եմ, որ ծանոթ մարդու օբյեկտ են վերացնում, տխրում ես, բայց որ անծանոթի օբյեկտ շատ ուրախանում ես, ինչ ասեմ, լավ տեղ էր, լավ ժամանակ ենք անցկացրել, գնաց անցյալ, այս Ծիրանի ծառերն էլ ինքն էր տնգել, այս մթության մեջ ես ինչով եմ զբաղված, հա, երկբաց Ծիրանի ծառեր, սենց վերացավ Անդրանիկը, Կակիրը ինչ է գրած, համեցեք խաշի է, ու Մոսկովյան ստեղ, Պուշկինսկի դպրոցը, մասնագետների շենքը, այնտեղ ծաղիկի խանութ կլինի, այստեղ քանի մեքենա չկա հանգիստ անցնենք, գիշերային դպրոց սիրում եմ, գիտեք։ Հա, իրար մեջ խոսում են, ասում է, երևի ստեղ ավարտել։ Ես Կիևսին, թե Կիևսի, ես լավ երևում է, որ Երևանից բան չեն հասկանում։ Երևի բան չէ հասկացողին օրենքը պետք է ուրիշ ձևի վերաբերվել, չէ՞, նույն օրենքը ոնց կարելի է։ Հա, շատ դժվար ծորակ են դրել, ողջույն։ Ո՞նց եք։ Լավ, բարք Աստուծո։ Նորմալ, դե մի քիչ գնանք իրար հետ։ Այստեղ հանդիպման են, շտապում եք։ Ահա, շտապում եք։ Բարևեք ձեր տիկնոջը։ Շնորհակալություն, ձեզ լավ երեկո, տեսնեմ ձեզ։ Այդ աղջիկը հետ Փարիզում ծանոթացանք, ես ու Անահիտը, կարծեմ Տաթևիկ էր, հա, անունը, Անահիտը հաստատ կհիշի անունը, դե Փարիզում հանդիպել է ուրիշը, իհարկե, նախ ընդեղ հանդիպան չշտապում,
Չնայած massive-ում ապրում, հաճախ եմ հանդիպում։ Եկեք ես գնամ Փարիզյան ժողովուրդ։ Ես ինչ որ նկարել եմ իմի բերեմ, նատ լավ սուրճ խմեմ։ Ու հետո կգնամ տուն։ Բնականաբար ես վերջերս նկատել եմ, երկիչները պասիվ են։ Դրանք այսօր կան, թե չկան։ Ինչ ա պատահել, չգիտեմ։ Իրանք նենց թեթև են ներկայացնում, որ այսօր ուղղակի չգիտեմ ինչ, այսօր ընդհանրապես հանգստյան օր է, բայց արդեն մի 4 անգամ է։ Ահա, սալվեցի, դուրսն են դրել։ Ու Նայրին էլ երգում է։ Ինչու թողեց նա հեռացա, ինչու սերս մոռացա, արցունքներս հոնձորայց, ու սիրտս վաղեց, երանդիդ է իմ աչքիրուս, քեզնից բարի ու լավեր, միթե հանկարծ աստղ կյանքիս, միթե սերս պիտ մարեր, ինչու թողեց նա հեռացա, ինչու սերս մոռացա, արցունքներս խորցովայց, ու սիրտս վաղեց, ինչու թողեց նա հեռացա, ինչու սերս մոռացա, արցունքներս խորցովայց, ու սիրտս վաղեց. Ափսոս, ես մի քիչ սկզբի խոսքերը շատ լավն էին, մտածեցի կկրկնվեն, բայց չկրկնվեցին էլ։ Կկրկնվեն հաջորդ երկերին։ Աջան։ Կկրկնվեն հաջորդ երկերին։ Հա, նույները։ Մոտավորապես։ Ձոնես մեղ ուված մահման, արդնաց իրկնից քո ամեն տնի, հույսող չարակին իմ Երևան, ամեն բացվող արաբոտ քեզ երկեում կնքի, ամեն իջնող երեկո նորից նոր բարույն ուսել, եմ խարվեր քո տարած ու կարոր գրգի, քեզ նվիրելով ողջ իմ սեր, թող կորչեն վշտեր քո անհետ, ամեն բացվող արաբոտ քեզ երգեմ կրկին, ամեն իջնող երեկո նորից նոր վառվեր ուսեր, և կարվեն քո տարած ու կարող գրկին,
Ես ընդեղ նստեմ, որ մոնտաժով զբաղվեմ։ Լավ մնաք, ժողովուրդ ջան։ Միշտ առողջ։ Առողջ եւ խաղաղ երկինք։ Սարի սիրունյա, սարի մեխանգվեր, աղջինչ մեխա, սիրո կրանգվեր։ Սարի սիրունյա, սարի մեխանգվեր, աղջինչ մեխա, սիրո կրանգվեր։ Ես եմ Շմաննա։ Պրիվետ։ Լացկան Աննան։